dans le calendrier qui compte, peut-être que je sais qu'on va avoir un sonne comme que vient de faire des mois, ça m'a trop bon à quand. Իրենց կողմից են չեսված ու երբ անչուր կնարարություն։ Միևնույն ժամանակ ես ակնկալում եմ, որ քննարկումների արդյունքում, երբ որ հիմնավոր ու փաստարկված մենք կապացուցենք, որ Հայաստանը չի շնորհում ԵԱՏՄ-ում, այնուամենայնիվ վերանայում կլինեն դիտավորման, թեպետ մեծ հույսեր չեմ կապում։ Ինչ վերաբերում է հարթակների, ես լավ չհասկացա այդ դիտարկում ինչ են շնորհում, ինչ հարթակներ կան։ Այսինքն համագործակցության հետ կապված զուտ Հայաստանը ինչ երկրների հետ կարող է համագործակցել։ Հայաստանը ԵԱՏՄ մտնելու համար հրաժարվել է այն լավագույն հեռանկարից, որ առկա էր այդ ժամանակ Հայաստանի համար, դա ասոցիացիան համաձայնագիրը ստորագրելն էր, եւ Եվրոպական հետ օրեւ համապարփա կարևտրի համաձայնագիր ստորագրել եւ դրա շրջանակներում զարգացում ապահովել մեր պետության համար։ Պետության մենք մանակցել ենք այդ փաստաթուղթը 3 տարի շարունակ եւ 13 թվականի հուլիսին այն արդեն ավարտուն տեսքի է եղել եւ ընդունելի երկու կողմերի համար։ Սակայն գիտեք, որ սեպտեմբերի 3-ին անակնկալ մենք այդպեսին ԵԱՏՄ-ում։ Այսինքն ստեղծության այդ հարթակը կա եւ առկա է եւ այն ժամանակ է եղել եւ հիմա այն Եվրոպայությունը իր դռները չի փակել եւ այդ ասոցիացիան համաձայնագիրը ստեղծության այսպես փակ դռներով չէ։ Մենք գիտենք, որ շրջանակային համաձայնագիր ենք իմաստավորում, որը բնական է շատ ավելի քույլ փաստաթուղթ է համեմատ այն, ինչից մենք զրկվել ենք, եւ սա ընդհանրապես բավարարում է իրավական այն բազան, որով մեր հարաբերությունները պետք է կառնակարվեն Եվրոպայության երկրների հետ։ Սա շատ թույլ, շատ քիչ փաստաթուղթ է։ Այնուամենայնիվ սա ազդակ է այն մասին, որ Եվրոպական միությունը դռները չի փակել Հայաստանի հետ համագործակցության եւ պատրաստ է այն խորացնելու այն ժամանակ, երբ այդ հակասությունները, որ կա ԵԱՏՄ եւ ԵՄ-ը, բնականաբար որոշակ Հայաստանը դուրս գա ԵԱՏՄ-ի միությունից, այդ պարագա նոր հնարավոր է շարունակել վերսկսել այդ բանակցությունները եւ ավարտել։